Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը գրում է. Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը ևս մեկ անգամ պաշտոնապես հայտարարում է, որ հայկական կողմը խստորեն պահպանում է ժամը 8:00-ից սահմանված հումանիտար հրադադարի ռեժիմը։ Ադրբեջանական կողմի հայտարարությունները, թե իբր հայկական կողմը խախտել է հումանիտար հրադադարի ռեժիմը, չեն համապատասխանում իրականությանը եւ ունեն ակնհայտ սադրիչ բնույթ։ Այս առումով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կարևորում է հրադադարի ռեժիմի պահպանման հստակ պարամետրերի շուտապույտ ներդրումը եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ ռազմագերիների եւ պահվող այլ անձանց, ինչպես նաեւ զոհվածների մարմինների փոխանակման գործընթացի մեկնարկը։ Տեղեկացնենք նաև, որ մինչ այս ժամը Ադրբեջանը 3 անգամ արդեն հասցրել է խախտել հրադադարի մասին պայմանավորվածությունը, մասնավորապես ԱՄՆ-ում հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածության ձեռքբերումից հետո, որը ուժի մեջ պետք է մտներ հոկտեմբերի 26-ին ժամը 8:00-ին, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը դեռևս 8-ը չլրացած շտապեց հայկական կողմին մեղադրել հրադադարը կոպտորեն խախտելու մեջ, բայց որոշ ժամանակ անց հեռացրեց այդ տեղեկատվությունը։ Հաշված րոպեներ անց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տարածեց հերթական ապատեղեկատվությունը, նշելով, թե հայկական ուժերը հարավային ուղղությամբ հրետակոծության են ենթարկում ադրբեջանական դիրքերը։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ պաշտպանության բանակի ստորաբաժանումները խստորեն հետևում են ձեռք բերված պայմանավորվածություններին, իսկ թշնամական կողմի մեղադրանքները ոչ միայն իրականության հետ որևէ առնչություն չունեն, այլև արվել են վերջինիս հետագա սադրանքների համար տեղեկատվական հող նախապատրաստելու համատեքստում։ Կոպտորեն խախտելով ԱՄՆ-ում ձեռք բերված հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածությունը, ադրբեջանական կողմը ժամը 8:45-ի սահմաններում հրետանային կրակ է վարել Արցախի հյուսիս-արևելյան մարտական դիրքերի ուղղությամբ։ Իսկ հերթական խախտումը գրանցվեց արդեն ժամը 9:10-ի սահմաններում, հակառակորդը թիրախավորել է հարավ-արևելյան ուղղությամբ դիրքերը, արձակելով 5 հրետանային արկ։ Ադրբեջանական կողմը հումանիտար հրադադարի մասին ձեռք բերված պայմանավորվածությունը կոպտորեն խախտեց նաև երրորդ անգամ։ Ողջ քաղաքակիրթ մարդկության նկատմամբ Ալիևի վարչակարգի ցուցաբերած այս բացահայտ լկտի պահվածքի վերաբերյալ համապատասխան հետևություններ դեռ կարվեն, բայց այսօր մեր բոլորիս խնդիրն է պաշտպանել հայրենիքը թուրք ոսոխից։ Մեզ համար այլ ընտրանք չեն թողել, իսկ այդ միակ ճանապարհը մեզ պետք է ուղեկցի միայն դեպի հաղթանակ։ Գրում է Արցախի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Ահա թե ինչ է նշանակում միջնորդ երկրների վստահություն չարաշահելը։ Ահա թե ինչ է նշանակում անլուրջ լինելը, բոլոր պայմանավորվածությունները խախտելը։ Ահա թե ինչ է նշանակում գլուխ գովելը, 3 օրում հայերին ջախջախելը։ Ահա թե ինչ է նշանակում ոտքերը վերմակից երկար պարզելը, հայերն ունեն թանկարժեք զենքեր։ Ահա թե ինչ է նշանակում ազգային մտածելակերպից զուրկ լինելը, սեփական զինվորների դիակներն անարգելն ու վիրավորներին մարտի դաշտում թողնելը։ Ահա թե ինչ է նշանակում սեփական ժողովրդին խաբելը, այս կամ այն շրջանը գրավելու մասին սուտ տեղեկատվություն տալը։ Ահա թե ինչ է նշանակում Թուրքիայի ծուղակն ընկնելը, ահա թե որն է ինքնահավան Ալիևի դատաստանը։ Այսօր եթե անգամ Ալիևը խելքի գա, արդեն ուշ է, ու սեփական ժողովուրդն իրեն հոշոտելու է, ոչ միայն պատերազմը տանուլ տալու, այլև իրենց զավակներին սպանելու համար։ Ու Էրդողան կոչվող Չարիքն Ալիևին անխնա օգտագործում է որպես էժանագին մարմնավաճառի, ով կարծում է, թե ինքը բարոյական կին է։ Ահա թե ինչ է նշանակում լինել ոչխար։ Ու եթե այո, եթե քաղաքակիրթ աշխարհն ուզում է ապրել, Թուրքիային պետք է դուրս շպրտի ՆԱՏՕ-ի կազմից։ Թուրքիան դառնում է ոչ միայն տարածաշրջանային, այլև համաշխարհային սպառնալիք։ Սա այլևս անբեկանելի իրողություն է, եւ աշխարհը չի կարող հանդուրժել Թուրքիայի հանցավոր կամակորությունները։ Էրդողան կոչեցյալը ոչ միայն սոսկալի բռնապետ է, այլև անբուժելի հոգեկան շեղումներով տառապող
խղճուկ մի հիվանդ։ Գրում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանիելյանը։ Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավոր Վալերի Բուայեն պահանջել է Թուրքիային ՆԱՏՕ-ից հանել նախագահ Էրդողանի կողմից Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին վիրավորելուց հետո։ Armen Press-ի հաղորդմամբ նա այս մասին գրառում է կատարել Facebook սոցիալական ցանցի իր էջում։ Էրդողանը կրկին վիրավորեց Ֆրանսիայի նախագահին։ Ես խնդրում եմ նոր ուժեղ միջոցներ ձեռնարկել մեր դեսպանի հետ կանչ Թուրքիային ՆԱՏՕ-ից հանում, Եվրամիության մուտքի համար բոլոր բանակցությունների ավարտ, տնտեսական պատժամիջոցներ, նշել է նա։ Վար Գոնզո ռուսական Telegram ալիքը հայտնել է, որ Թուրքիան 1200 հատուկ ջոկատային է տեղափոխել Ադրբեջան, որպեսզի դրանք փոխարինեն ադրբեջանական հատուկ ջոկատայիններին Արցախի հարավում դիվերսիոն մարտավարությունը շարունակելու համար։ Ադրբեջանի բանակ գոյություն չունի եւ Արցախի դեմ սանձազերծված պատերազմն առաջին օրից մինչ այժմ աշխարհին է ներկայացնում այդ իրողության մեկը մյուսին հաջորդող վկայությունները։ Հայկական բանակն արդեն մոտ 1 ամիս անհամեմատ սուղ ռեսուրսով դիմակայում է թուրք-ադրբեջանա-ահաբեկչական մի հիբրիդի, որը հագեցած է նաեւ իսրայելական ժամանակակից տեխնոլոգիաներով։ Այդ հիբրիդը 1 ամսվա ընթացքում չի կարողացել լուծել շատ թե քիչ նշանակալի որևէ ռազմական խնդիր, որը համարժեք կլիներ այն մասշտաբներին եւ ծավալին, որ պարունակել է պատերազմի նախապատրաստական ընթացքը եւ դրա իրացումը։ Հայկական բանակն այն էլ գործունեության իր ամբողջական ծավալով եւ ռեսուրսով կազմալուծել է հիբրիդային մեքենան, ստեղծելով մի վիճակ, երբ Թուրքիան իր ռազմական մասնակցությամբ գնում է ավելի ու ավելի բացվելու քաղաքական ռիսկի։ Հայաստանի զինված ուժերը անկախ պատերազմի մարտավարական ընթացքից արդեն իսկ լուծել են ռազմավարական կարևորագույն խնդիր։ Հայկական զինուժը վերահաստատել է ռեգիոնալ կայունության անվերապահ առանցքի իր դերն ու առաքելությունը։ Այդ հարցը Արցախյան առաջին պատերազմից հետո մշտապես եղել է ուժային ամենատարբեր կենտրոնների ուշադրության եւ զննության առարկան։ Բաքվի իշխանության միլիարդավոր դոլարների սպառազենային գնումների նպատակը միայն ռազմական ռևանշը չէր, այլ հենց հայկական բանակի կարգավիճակի վիճարկումը։ Դա տապալվել է, Ադրբեջանը դիմանում է միայն Թուրքիայի օգնությամբ, այն էլ ավելի ու ավելի բացահայտ օգնության անհրաժեշտության աճով։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո լինելու է բոլորովին այլ ռեգիոն եւ անկասկած է, որ ինչպիսին էլ լինի նոր իրողության տանող վեկտորը, նախկինից մնալու է թերևս մի բան՝ հայկական զինված ուժերի կարգավիճակի անսասանությունը։ Այն քաղաքական բովանդակությամբ հարստացնելն է հայկական պետականության եւ հայության ռազմավարական խնդիրը։ Այսօր արդեն խոսվում է թուրքական 1200 հատուկ ջոկատայինների դեպի Ադրբեջան ուղարկելու մասին։ Միևնույն ժամանակ խոսվում է արդեն բացահայտ, որ ադրբեջանական բանակի հատուկ ջոկատայիններն ուղղակի անպիտան են լեռնային պայմաններում ուղիղ մարտերի մեջ եւ անկարող են մարտական առաջադրանքներ կատարել։ Ուստի նրանց փոխարինելու են գալիս ըստ տեղեկատվության աղբյուրների Թուրքիայի քրդական նահանգներում տեղակայված լեռնային պայմաններում հմտացած հատուկ նշանակության ստորաբաժանումներ։ Եթե տեղեկատվությունն իսկապես համապատասխանում է իրականությանը եւ Թուրքիան արդեն կանոնավոր բանակից է մատակարարումներ կատարում, նշանակում է, որ ադրբեջանական բանակը դե ֆակտո անմարտունակ եւ անպիտան հավաքածու է, իսկ թուրքական հատուկ նշանակության ստորաբաժանումներն այս պատերազմում անօթաչու թռչող սարքերից հետո միակ հույսն են մնացել։ Միևնույն ժամանակ պետք է հասկանանք, որ հեռահար պատերազմելուն ինչ որ պահից անխուսափելիորեն փոխարինելու է գալու արդեն հետևակի եւ հատուկ նշանակության ստորաբաժանումների անմիջական մարտական գործողությունների իրականացման փուլը։ Դատելով վերջին օրերի շարժերից, ինչպես նաեւ Արցախի օդային տարածքի պաշտպանական համակարգի վերականգնմանն ուղղված ջանքերից, որոնք արդեն տեսանելի արդյունք են տալիս, կարող ենք եզրակացնել, որ այդ փուլն արդեն շատ մոտ է։ Իսկ հայկական զինված ուժերը, հատկապես ցամաքային մարտերին կարելի է ասել, որ առավել քան պատրաստ են, ինչը չէր կարելի ասել օդային մարտերի մասին։
Հետևակային մարտական գործողությունների անցնելու փուլը հայկական բանակի համար կբացեր այսպես ասած երկրորդ շնչառություն, ինչը վերջին օրերի մարտական գործողություններից հետո հավանաբար հասկացավ Ադրբեջանի թուրքական հրամանատարությունը եւ այժմ դատելով ստացված տեղեկատվությունից փորձ է արվում բալանսավորել եւ արհեստական առավելություն ստանալ, ինչը բնականաբար չի կարող ապահովել երկարաժամկետ հաջողություն բացի տեղային հնարավոր հաջողություններից։ Սակայն սա էլ ժամանակակից մարտական գործողությունների տրամաբանության մեջ, երբ մեկ անօդաչու թռչող սարքը կարող է մի ամբողջ ստորաբաժանում ոչնչացնել, դառնում է կասկածելի։ Այս պատերազմը սկսվեց որպես տեխնոլոգիաների պատերազմ, սակայն երկարաժամկետ մարտական գործողությունների դեպքում այն անխուսափելիորեն կվերածվի հետևակային կռիվների, ինչը պարզապես կկոտրի այն բոլոր պատկերացումները, որոնք պատերազմի առաջին օրերին ստեղծվեցին ադրբեջանա-թուրքական բանակի մասին։ Այն կրկին արժանիորեն կվերագտնի տարածաշրջանի թույլ եւ անմարտունակ բանակային միավորի իր համբավը։ Իսկ մինչ այդ, ակտիվ վերադասավորումների եւ մարտավարական հնարքների միջոցով հայկական բանակը պետք է պատրաստվի առավել համառ մարտերի։ Վստահ եմ, որ հաղթելու ենք։